Մասկի ականջին Հայաստանի աստղագիտական նորությունները դեռ կհասնեն։ Պրոֆեսոր Արևիկ Սարգսյանը, ով ղեկավարում է Փարիզ Հերունու աշխարհում եզակի ռադիոդիտակի ապակոնսերվացման և գործարկման աշխատանքները, համոզված է, Հայաստանի գիտական նոր արդյունքներից աշխարհում դեռ կխոսեն։ Հայկական ռադիոօպտիկական սարքի հզորությունն ու բարձր զգայունության բացառիկ չափորոշիչներն են վստահության հիմքում։ Այստեղից տիեզերքն ավելի չափելի է, աստղային կյանքն ավելի կանխատեսելի։ Տասնամյակների դադարից հետո Հերունու ռադիոօպտիկական աստղադիտակը վերագործարկվում է բարիս ուղիղ իմաստով վերակենդանանում։ Անգամ տեխնիկական լուրջ խնդիրները չեն խանգարի տիեզերքից եկող ազդակներն արձանագրել ու չափել։ Հայելային հսկաթասը գործարկվում է ստեղնաշարի մեկ հպումով։ Մեկնարկը հաջող է չափագիտության ազգային ինստիտուտի էտալոնների պահպանման գիտական բաժնի պետ Հրայր Աբովյանն է վստահեցնում։ Ճարագայթիչը տեղադրված է փոքր հայելու կիզակետում, որտեղից որ ազդանշանը արդեն կոաքսիալ մալուխով դեպի երկրորդ խոտն է մնում, ու այնտեղ արդեն միանում է սպեկտր անալիզատորից հետո արդեն թվային մշակման է ենթարկվում, և 48 ժամվա դիտումների արդյունքը արդեն մենք ունենանք լիարժեք պատկերը։ Շուրջ 3 տասնամյակ չգործած դիտակը, դրա գտնվելու շենքն ու հարակից ենթակառուցվածքները չգործելու 30 տարում հնացել են։ Գործարկման համար տեխնիկական բազմաթիվ դժվարություններ ստեղծել։ Մետաղական կոնստրուկցիան որքան էլ մաշված, բայց դեռ մոտ 100 տարվա կյանք ունի, այն իմ մասնագետներն են գնահատել։ Սարքը կաշխատի իր նախկին ողջ հզորությամբ։ Ռադիոօպտիկական դիտակը բարձր ճշգրտությամբ կարձանագրի, ինչ է կատարվում տիեզերքում։ Կայանի հիմնական ընդունիչը չի շարժվում մեխանիկական խնդիրների պատճառով։ Մեր անտենան շատ նեղ է, 7 վայրկյանա ալիքի լայնությունը։ Դա նշանակում է, որ տիեզերքում դա շատ փոքր հատված է։ Հիմա մենք նկարում ենք այդքան տեղը, տեղից ինչ անցավ, ինչ տեղի ունեցավ, մենք արձանագրելու ենք դա։ Հասկացանք, չէ՞։ Մենք ամբողջ տիեզերքը այս պահին նկարելու հնարավորություն չունենք ֆիզիկապես, որովհետև և ընդունիչը չի շարժվում, և մեր ուղղվածությունը, այս անտենայի բացառիկությունը կայանում է նրանում, որ ինքը շատ նեղ ալիք է գրանցում, օքեյ, նեղ տիրույթ է գրանցում ու շատ բարձր ճշգրտությամբ է գրանցում այդ ամեն ինչը։ Հին դիտակը կշահագործվի նոր եղանակով, համակարգչով։ Տիեզերքից եկող աղմուկը, ձայները ևս համակարգչով կարձանագրվեն ու կմշակվեն որպես տեղեկատվություն։ Ազդանշանները ձայնագրելուց հետո արդեն մասնագիտական ուսումնասիրությունը կպարզի, թե հայկական աստղագիտական նոր աչքն ու ականջը ինչ են որսացել, բացատրում է ESITEC ընկերության տնօրեն Սուրեն Էյրամջյանը։ Նայում են տիեզերքից եկող աղմուկը և աղմուկային ազդանշանի հզորության փոփոխությունները նշանակում են որոշակի, ասենք եթե այդտեղ կա երկնային օբյեկտ, որը որոշակի ճառագայթում ունի, այդ դեպքում հզորության ավելացում է տեղի ունենում։ Նույն հայտնագործությունները իհարկե այս ոլորտում դրանք ամենօրյա բաներ չեն, հա, այսինքն մարդիկ 10 տարիներով, տասնամյակներով կարող են հետևել, ոչինչ չտեսնել, և հանկարծ մի օր մի փոփոխություն, որը նախկինում չի գրանցվել, դա է, որ բերում է այն գիտակցությանը, որ ինչ-որ նետային նոր տիեզերական օբյեկտ են հայտնաբերել։ 36-ամյա հայելային հսկաթասն աշխարհի ռադիոդիտակներից տարբերվում է ոչ միայն իր կառուցվածքով, այլև տեսակով։ Օպտիկական ռադիոդիտակներից սա տարբերվում է նախ ռադիոօպտիկական լինելով, ապա էլի մի շարք բացառիկ հնարավորություններով. 4000 հայելի, 54 մետր տրամագից, 27 մետր խորություն։ Պրոֆեսոր Արևիկ Սարգսյանը վստահեցնում է, սա աշխարհում ամենաճշգրիտ դիտակներից է, որը տիեզերքում միլիմետրանոց ալիքներն անգամ կարող է որսալ սեփական աղմուկի գերցածր լինելու շնորհիվ, որպեսզի հասկանալի լինի, թե որքան զգայուն է սարքը, Սարգսյանը բացատրում է. Պատկերացրեք, Տոկիո քաղաքում Ճապոնիայի մի մոմ վառված լինի, այդ մոմի ջերմությունը մենք էստեղ այս ռադիոդիտակով զգում ենք, զգայունությունը շատ բարձր է։ Որպես համեմատություն Արևիկ Սարգսյանը նշում է, այսպիսի ռադիոդիտակների միջոցով հնարավոր է դարձել պարզել, օրինակ, Մարսի և Յուպիտերի արանքում պտտվող հսկայական երկնաքարերի կառուցվածքն ու պարունակությունը, նաև հայտնաբերել տիեզերական Էլդորադո բեկորը, որի 80% ոսկի է, 20% նիկել ու պլատին։ Սարգսյանը խոսում է նաև Մարս հասնելու ու տիեզերական պայմաններում արդյունաբերությամբ զբաղվելու դեռ ֆանտաստիկա հիշեցնող ծրագրերի մասին։ Ասում է,
Մարսի վրա պետք է լինեն գործարաններ, զուլարաններ, որոնք երկրագնդի պայմաններում անհնար կլինի աշխատեցնել։ Իսկ այդ ամենի կապը հայաստանյան գործարկված դիտակի հետ շատ պարզ է եւ ուղիղ։ Նման տիեզերանավերի հետ կապը ապահովելը, իսկ դա կոչվում է հեռավոր տիեզերական կապ, կարող են այնպիսի անտենաներ, ինչպիսին մեր ռադիոդիտակի անտենաներ։ Եվ բնական է աշխարհում մի քանի այդպիսի ռադիոդիտակներ պետք է ապահովեն նույն մասկի, ուրեմն, հարթիրները, տիեզերանավերը, նրանց կապը արդեն Մարսից, Գաութից եւ այլն։ Ամենը հետաքրքիրն այն է, որ կապը այդ Արբանյակի հետ ՆԱՍԱ-ն կազմակերպում է օպտիկական բանով, եղանակով, որը փակ եղանակ է տիեզերական կապի։ Իսկ մենք ունենք ռադիոօպտիկական դիտակ, որը կարող է ապահովել եւ ռադիո եւ օպտիկական կապ։ Տիեզերքը սեփական դիտակով ճանաչելու համար ծրագրվում է մասնակից դառնալ աստղագիտական համաշխարային ծրագրերի, նպատակ կա միանալ ռադիոինտերֆերոմետրական ցանցին։ Վերջին նիր 2020-2030 թվականների ռազմավարական ծրագրում նախատեսել է դա։ Միայն թե ցանցին միանալը Հայաստանից լուրջ ծախս է պահանջում, տարեկան $1,000,000, նաև ինտերնետի լուրջ հզորություն է պետք, 2-ից 4 տերաբիթ վայրկյան արագության, ինչը երկրում դեռ կա։ Աստղադիտակ տանող հարավային թունելն է, այստեղով ենք հասնում, այսպես ասած, թասի ուղիղ հատակ։ Դիտակի վրա աշխատող թիմը դեռ փոքր է, ծրագրերի ընդլայնման հետ մեկտեղ կմեծանա, մտադիր են նաև ալեհավաքներ ու փոքր արբանյակներ արտադրել, անտենաների չափման էտալոնների բազայի վրա կառուցել հետազոտական և ուսումնական լաբորատոր կենտրոն վիրտուալ հետազոտությունների համար։ Տիեզերքն ավելի ճանաչելի դարձնել Հայաստանի համար, իսկ Հայաստանն առավել ճանաչելի աշխարհի գիտական քարտեզի վրա, խոստանում է Արևիկ Սարգսյանն ու շեշտում, եթե անգամ այս ներդրումները ֆինանսի տեսքով չվերադառնան, Հայաստանի վարկանիշը դրանից մեծապես կշահի։ Աիդա Ավետիսյան, Համլետ Գյուրջյան, Ռադիոլոր։